Երբ մենք խոսում ենք մարդու մասին, առաջին իսկ բնորոշումը մարդուն որպես ռացիոնալ էակ ենք տալիս, բայց իմ կարծիքով ավելի ճիշտ է մարդուն գնահատել առաջին հերթին որպես զգացական էակ։ Եվ նույնն էլ երեխաներն են։ Եթե նկատել եք, մարդիկ երեխաների զրույցի ժամանակ ավելի շատ զգացմունքն են փոխանցում երեխային, քան այն գաղափարը, որը խոսքով է իրեն փոխանցվում։ Եթե մարդը բարկությամբ, բայց ճիշտ բան ասի երեխային, երեխան չի ընդունի այդ ճիշտ բանը որպես գաղափար, այլ առաջին հերթին այդ բարկությունը կանցնի իրեն։ Սա ասում եմ նրա համար, որ հենց սկզբից, դեռ չծնված տարիքում երեխան արդեն մայրական արգանդում ընկալում է մոր զգացմունքները, ընկալում է այն մտնորոդը, որի մեջ որ գտնվում է մայրը։ Ուստի ամեն տարի կամ պարբերաբար այս հուշամալիրը, այս հելելը մեր ցեղասպանության զոհերի հիշատակը հարգել է իրենց առջև խոնարվելը, արդեն իսկ մայրական արյան միջոցով և մայրական կաթի միջոցով նույնիսկ կարելի ասել, փոխանցվում է զավակին հենց այդ տարիքից։ Հետագայում արդեն երբ որ երեխան մեծանում է, արդեն իր համար նույնիսկ պարբերաբար է դառնում որպես այս աշխարհում ծնված մի մանուկ գալ և այստեղ իր հանձնական ներկայությամբ գլուխ խոնարել մեր զոհերի հիշատակին, այդ ժամանակ կամաց-կամաց իր մոտ արդեն սկսվում են հետաքրքրություններ, հարցեր առաջանալ, թե մենք ինչու ենք այստեղ գալիս, այս ինչ է նշանակում այս հուշամալիրը, այս պատի վրա ինչեր են գրված, և այլն, և այլն։ Եվ այդ հարցերի պատասխանը արդեն տալիս է մայրը իր հասկացողությամբ, իր պատկերացմամբ, այնպես ինչպես ինքն է զգում և իր երեխայի հետ իրեն հասկանալի լեզվով է խոսում։ Ի վերջո մոր և իր երեխայի հետ զրույցը պետք է երեխայի մոտ արթնացնի այնպիսի առաքինություններ, այնպիսի առաքինի գաղափարներ, ինչպիսիք են հայրենասիրությունը, ինչպիսիք են արդարության վերականգնման պահանջը, ինչպիսիք են ոչրագործության հանդեպ անհանդուրժողությունը, և ի վերջո բարու հաղթանակը չարի հանդեպ։ Եթե մենք քրիստոնական դաստիարակություն ենք փորձում փոխանցել երեխային, չպետք է սկսենք բարերից, այլ պետք է սկսենք երեխային քրիստոնական մտնոլորտում մեծացնելուց։ Եվ մենք գիտենք, որ մեր համար այլևս 2015 թվականից սկսած Եղեռնի զոհերը այլևս դասված են սրբերի շարքը։ 2015 թվականին կատարվեց սրբադասման արարողությունը, որտեղ որ մեր ցեղասպանության զոհերը այլևս վերանվանվեցին նահատակներ հանուն հավատո, հանուն հայրենյաց։ Եվ այս գաղափարը շատ խոսուն է նաև մեծերիս համար, բոլորիս համար։ Ինչպես որ եկեղեցու կարգն է, մենք ունենք սրբոց հիշատակի օրեր։ Եվ այս սրբոց հիշատակի օրերին ընթերցվում է տվյալ օրվա հիշատակվող սուրբի վարքը։ Եվ այդ վարքից մենք օրինակ ենք վերցնում տվյալ սուրբի առաքինությունները, տվյալ սուրբի սխրանքները և վարքը, որպես մեր կյանքի օրինակ դարձնելով։ Ահա ինչ օրինակ մենք կարող ենք վերցնել մեր նահատակներից ցեղասպանության։ Իրենք իրենց հավատքի և իրենց հայրենիքի համար մնացին անսասան և իրենց կյանքը տվեցին հանուն Քրիստոսի սիրո, հանուն իրենց ապրելու և ինքնորոշման և հայրենիքի։ Այս գաղափարը քրիստոնեական է, որովհետև մենք
ապրելով աշխարհում միշտ ենթարկվում ենք չարի ազդեցություններին եւ չարը տարբեր ձևերով մեզ վրա ազդում է, փորձելով մեզ հեռու բանել Քրիստոսից, փորձելով մեզ հեռու բանել Աստծուց։ Եվ նույնն է նաեւ ցեղասպանության պարագային, երբ հայ ժողովրդի հանդեպ թուրք հերոսակների կողմից փորձ կատարվեց հավատափոխության, փորձ կատարվեց ձուլման եւ հպատակեցման։ Եվ երբ մենք խոսում ենք քրիստոնական սիրո մասին, հաճախ ուրիշների մոտ, այլոց մոտ միտք է առաջանում, թե ինչպես մարդը կարող է սիրել թշնամուն, ինչպես մարդը կարող է սիրել թուրքին։ Մենք նախ եւ առաջ պետք է հասկանանք, թե պետք է հասկանանք, որ սիրել թշնամուն կարելի է միայն այն ժամանակ, երբ թշնամին ինքը արդեն իսկ լցված է սիրով, երբ թշնամին ինքը զղջում է իր կատարածների համար եւ ինքը պատրաստ է այդ սիրուն սիրով պատասխանել։ Ուստի, երբ մենք երեխային բերում ենք այստեղ, իրեն պետք է պատմենք նախ եւ առաջ մեր ժողովրդի առաքինությունների, մեր նահատակների սխրանքի, իրենց օրինակի մասին, որովին պետք է սովորեցնենք պայքարել, պայքարել հանուն արդարության, պայքարել հանուն հավատի, պայքարել հանուն հայրենիքի, եւ երբեք չընկճվել թշնամու առաջ, այլ սիրով եւ պայքարով հաղթանակել, ցույց տալով, որ Քրիստոս կա եւ ինքն է հաղթողը այս աշխարհի։